իր ասոցիացիայի իր խոսքի մեջ նշելա, որ միտեղ նրանք էլ են ընդունել, որ դա իրենց բացն է։ Մեր հարցին պատասխանը հնչելա է։ Հաստացի կարանքը տենց էր հաշվենք, որ հենց այդպես էլ դառնում է, որովհետև ոչ մեկ չի ասում, որ հարգելի վարորդ, դուք այս մեքենաները որ վերում եք, վաղը մի հատ այսպես որոշում է լինելու, դուք կանգնել եք փաստի առաջ։ Մեզ ասել են, դուք կարող եք այս ձևով մաքսած վերել ձեր մեքենաները, վարել ու ոչ մի խնդիր չունենալ։ Մենք այդպես վերել ենք օրինական ձևով, բոլորս որպես օրինական քաղաքացի վերել ենք, մեր վճարումները կատարել ենք ու վարում ենք մեր մեքենաները ու ուզում ենք էլի շարունակենք վարել մեր մեքենաները։ Բայց մենք չենք ուզում, մեր գերխնդիրը նա չի վրացական համանում։ Մեր թող թույլտվենց որոշումը լինի, որ լինի հարմար տարբերակ, մենք մեր մեքենաները մաքսած զերծենք ու վարենք հայկական համաներով։